Ցավալի է սակայն փաստ. Երեխաները մեր օրյա իրականությունում բացարձակապես պաշտպանված չեն։ Այս առումով ցանկանում ենք ձեր ուշադրությանը ներկայացնել մեկ փաստ եւս, որը թեև անմիջականորեն չի առնչվում թեմային, այդուհանդերձ հաստատում է վերոհիշյալը։ Բանն այն է, որ անցած 10 տարիների ընթացքում պետականատյանների հանցավոր անտարբերության պատճառով մեր երկրում մահացել է շուրջ 1 տասնյակ երեխա։ Դրանք այն երեխաներն են, որոնց ծնողները հանդիսանալով Եհովայի վկաներ աղանդի ներկայացուցիչներ, կտրականապես հրաժարվել են թույլ տալ բժիշկներին կատարել անհրաժեշտ արյան փոխներարկումը։ Գործող օրենսդրության համաձայն խնամակալության և հոգաբարձության մարմինները պարտավոր էին ծնողներին զրկելով ծնողական իրավունքներից թույլ տալ բժիշկներին փրկելու երեխայի կյանքը։ Դե ֆակտո սակայն խնամակալության և հոգաբարձության մարմինները մինչ օրս ոչինչ չեն ձեռնարկել փրկելու համար նման իրավիճակում հայտնված գոնե 1 երեխայի կյանք։ Ավելին, ոլորտի պատասխանատու գերատեսչություններում տեղյակ չեն անգամ, թե իրենց հանցավոր անտարբերության հետևանքով կոնկրետ քանի երեխա են նման կերպ դատապարտվել մահվան։ Ինձ թող ներեն իմ գոլեգաները, երեխաները պաշտպանված չեն։ Երեխան կարող է սեռական բռնության ենթարկվել և հաջորդ պահին ժուրնալիստը կարող է հանգիստ դրա մասին ուղղակի մի հոդված տպել և երեխայի անունն էլ նշելով, տեղը, վայրը և այլ և այլ, պաշտպանված չէ բոլոր առումներով։ Երեխան կարող է սեռական բռնության ենթարկվել, քննիչն ասել փոխի ցուցմունքդ, որովհետև գիտես հարմար չէ, որ նշենք սա է կամ նա է։ Նույնիսկ երեխայի ադվակատը կարող է երեխային համոզել, ծնողը կարող է համոզել, որ արի կլինի ցուցմունքներդ փոխի եւ այլն։ Երեխային կարող են բերել մեր կենտրոն, ծնողը կարող է բերել մեր կենտրոն ասելով, որ գիտեք, երեխայիս հանդեպ ոտնձգություն է եղել, բայց հաջորդ պահին գնալ համաձայնության գալ բռնարարների հետ եւ գալ ասել տվեք իմ երեխային ոչ մի ոտնձգությունը տեղի չի ունեցել։ Պաշտպանված չի։ Պաշտպանված չի։ Անդրադառնալով ոլորտի խնդիրներին, նշենք նաև այն, որ այսօր մանկական երեխաներին, որթեգրել ցանկացողների ցուցակում, քիչ չեն նաև աղանդավորական կորոնական կազմակերպությունների ներկայացուցիչները, որոնք գիտակցում են, որ մանկական երեխան խմոր է, որից կարող է ստանալ հավատարիմ հետևորդի։ Միևնույն ժամանակ սխալ է կարծել, թե կարելի է գալ մանկատուն և վերցնել ձեզ դուր եկած երեխային։ Երբ հետաքրքրվում ես, պարզվում է, որ որթեգրման ենթակա երեխաները կազմում են մանկատան երեխաների ընդհանուր թվի մի փոքրիկ մասը միայն։ Մանկատան երեխաները ընդունման առաջին իսկ օրից ստանում են առանց ծնողական խնամքի մնացածի կարգավիճակ։ Համաձայն օրենքի որոշակի ժամանակ ծնողի կողմից երեխային չայցելելու դեպքում մանկատունը պարտավոր է դիմել դատարան զրկելու համար ծնողին ծնողական իրավունքից։ Այդ կերպ երեխային որթեգրման ենթակաների ցուցակում ընդգրկելու համար։ Իրականում ոչ մի մանկատուն չի ցանկանում զրկվել իրեն տարեկան շուրջ $4,000 համարժեք դրամիչափով եկամուտ բերող երեխայից։ Այսպիսով, հարյուրավոր երեխաներ, ում ծնողները չեն էլ հիշում վերջին ներգրավության մասին, այդպես էլ մնում են մանկատներում։ Այս դեպքում ուղղակի հարց է ծագում, եթե խուսափում են երեխայի խնամքից ու դաստիարակությունից, ինչի միանգամից չեն զրկվում ծնողական իրավունքից։ Ուղղակի օրենքի այս բացը թույլ է տալիս, այս ձևակերպման բացը թույլ է տալիս, որ համ ծնողներ ունեցող երեխաներին ընդունեն մանկատուն, համել այդ երեխաների ապագան արդեն մնում է անորոշ, նրանց ոչ որթեգրում են, ոչ էլ հենց այդ ծնողներն են գալիս իրենց տեսնել, ու իրանք ամբողջ կյանքը մինչև 18 լարանալը տենց հարյուրավոր դեպքեր կա, որ իրանք մնում են հենց մանկատաներում։ Որթեգրման ենթակա երեխաների թվի պակասը առկա պահանջարկի հետ ծնում է երեխաների որթեգրման ստվերային շուկան։ Մեր հերոսուհին, ում անունը նրա խնդրանքով չենք նշում, հավաքել է օրենքով պահանջող 1 տասնյակից ավելի փաստաթղթերն ու տեղեկանքները, և ի վերջո ստացել է որթեգրել ցանկացողների ցուցակում 1 տարի ժամկետով ընդգրկվելու իրավունք տվող այս փաստաթուղթը։ 1 տարի շարունակ նա այցելել է Հանրապետության մանկատները, հույս ունենալով գտնել որթեգրման ենթակա 3-5 տարեկան գոնե 1 երեխայի, սակայն ապարդյուն։ Ճարահատ նա դիմել է մինչև այդ երեխա որթեգրած կանանց, նրանցից էլ իմացել է, թե ինչ է հարկավոր մանկատան երեխայի որթեգրման հարցում կանաչ լույս ստանալու համար։ Եղել են այլ մարդիկ, որթեգրող կանայք, որոնք հասկացրել են, որ հեշտ չէ որթեգրելը, այո, համապատասխան վերաբերմունքի արժանացնելու պարագայում կարող ես հասնել նպատակից։ Սակայն սա էլ դեռ ամենը չէ։ Գործող օրենքի համաձայն մանկատան երեխաները ի սկզբանե պետք է որթեգրման համար ներկայացվեն նախ և առաջ Հայաստանի քաղաքացիներին, և նրանց կողմից, այսպես ասած, անտեսվելուց հետո միայն պետք է առաջարկվեն օտար երկրյա քաղաքացիներին։
Մինչդեռ իրականում երեխաները շատ հաճախ որդեգրման համար նախ ներկայացվում են օտարերկրացիներին, հետո նոր միայն տեղի քաղաքացիներին։ Կառավարության որոշմամբ սենց է, որ եթե կա որդեգրման ենթակա երեխա, սկզբից պետք է նրան տան, ասենք, տեղացի, որդեգրողները նայեն եւ որդեգրեն, հետագայում նոր օտարերկրացիները կան տեղացիներ հաշվառված որդեգրման տեխնատու բազմաթիվ հարյուրավոր մարդիկ, բայց երբ որ գալիս է արդեն երեխային որդեգրվելու ժամանակը, ասենք մեկը պարզվում է, որ դա արտասահմանցիներն են որդեգրել։ Եթե դու Հայաստանի ապրողին երեխա չես որդեգրել տալիս, արտասահմանից եկածին ինչ ես որդեգրել տալիս, չէ՞ որ կան մեր Հայաստանում շատ-շատ մայրեր, որ կինքներ, որ ուզում են երեխա ունենան, չեն ունենում։ Շատ-շատ ընտանիքներ կան, ու շատ-շատ դեպքեր գիտեմ իմ ծանոթներից, որ գնացել են որդեգրել, չեն տվել։ Ձեր պայմանը էսա, ձեր իսկ ինչի, դու ինչ գիտես արտասահմանցու պայմանն ինչա։ Այստեղ ծագում է մեկ հարց եւս. Ինչ ճակատագրի են արժանանում արտերկրի քաղաքացիների կողմից մեր երկրից որդեգրված երեխաները, եւ ով է առհասարակ վերահսկում արտերկրում գտնվող հայ երեխաների հետագա ճակատագիրը։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ընտանիքի կանանց եւ երեխաների հիմնահարցերի բաժնի ղեկավար Լալա Ղազարյանի հավաստմամբ այդ երեխաների վերահսկողությամբ զբաղվում է այսպես կոչված կենտրոնական մարմինը։ Արտադատության նախարարությունը 1 տարի արդեն կենտրոնական մարմինը եւ ինքը պետք է այդ իրականացնի այդ գործընթացը։ Այո։ Արտարադատության նախարարությունում սակայն հերքեցին ասպածը, մատնաշելով, որ որևէ օրենքում իրենց վրա նման պարտականություն դրված չէ։ Ավելին, պարզվեց, որ առհասարակ ոչ մի գերատեսչություն չի իրականացնում արտերկրյա քաղաքացիների կողմից որտեգրված հայազգի երեխաների վերահսկողությունը։ Ոչ մի գերատեսչություն մեր երկրում տեղյակ չէ, թե ինչ է կատարվում Հայաստանից որտեգրված երեխաների հետ արտերկրում։ Հայտնի չէ, ենթարկվում են նրանք բռնության թե ոչ, ողջ են թե ոչ։ Ավելին, հայտնի չէ անգամ նրանց ստույգ թիվը, քանի որ որդեգրված երեխաների կենտրոնացված հաշվառումը սկսվել է միայն 2000 թվականից։ Փաստացի Հայաստանից որդեգրված երեխաների հետ կարելի անել ինչ ուզում ես, և համոզված լինել, որ Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները երբևէ չեն էլ հետաքրքրվի վերջինիս որպիսությամբ։ Ավելորդ է նշել, որ այսպիսով մենք մեր մանկատների դռներն ենք բացել երեխաների տրաֆիկինգով զբաղվողների առջև։ Ոլորտում տիրող բարձիթողի իրավիճակի մասին է փաստում նաև այն, որ համաձայն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից լրատվամիջոցներին տրամադրված տեղեկատվության, այս տարվա առաջին 6 ամիսների ընթացքում որդեգրվել է 41 երեխա։ Մինչդեռ համաձայն արդարադատության նախարարության տվյալների, այս տարվա առաջին եռամսյակում արդեն որդեգրվել է 45 երեխա։ Ոչ պակաս նախանձելի իրավիճակում են հայտնվում նաև այն երեխաները, որոնք մինչև չափահաս դառնալը այդպես էլ չեն որդեգրվում։ Օրենքի համաձայն պետությունը դադարում է որևէ պարտավորություն կրել չափահասության շեմն անցած մանկատան երեխայի նկատմամբ։ Դե ֆակտո նրանց մի մասին տրամադրվում են բնակարաններ, մի մասն էլ ուղղակի մանկատանից դուրս են հետվում փողոց։ Փողոցում հայտնված սաներից է նաև Աշոտը։ Ռուզանի բախտը բերել է քիչ ավելի և շուրջ 15 տարի անօթևան կյանքով ապրելուց հետո, շնորհիվ պետական գործիչներից մեկի միջնորդության, նրան ի վերջո Աբովյան քաղաքում տվեցին այս մեկ սենյականոց բնակարանը։ Ի տարբերություն Ռուզանի, մանկատան սաներից շատերը, հայտնվելով փողոցում, դարձել են կամ հանցագործ, կամ էլ իրենց ապրուստն են վաստակում մարմնավաճառությամբ։ Շատ-շատ-շատ կան, որ փողոցում են հայտնվել, շատ-շատ-շատերին գիտեմ ես, ոչ բնակարանով են ապահովել, հանրակացանում են, այդ մարդկանց շատ-շատ են հալած է, ստիպված իրանք փողոցում են հայտնվել, որտեղ հայտնվեն։ Տուն, ես էլ այսօրվա դրությամբ, եթե այս բնակարան չտան, ես իմ երեխայի հետ պիտի հայտնվեի փողոցում, քանի որ վարձով էի մնում, վարձի գումար չէի կարողանում տայի, ծմերը չէի աշխատում, գործը կանգնել էր։ Տանտերը մի օր դանակով եկավ, երեխաս էլ պարտած, տնից պիտի դուրս գաս, դանակ էր քաշել վերես։ Անտեսելով այս ամենը, պատկան մարմինները նախընտրում են իրողությունը թաքցնելով խոսել պետության կողմից նախատեսվող քայլերի շուրջ, որոնք իբրև թե շատ շուտով կգան փոխելու ստեղծված իրավիճակը։ Եվ ինչը պակաս կարևոր չէ, պակասեցնելու խնամատար հաստատություններում պահվող երեխաների թիվը։ Տարիները սակայն անցնում են, իսկ կոնկրետ քայլերը այդպես էլ մնում են հեռանկարային։ Ի դեպ, նույն Լալա Ղազարյանը, որը մեզ հավատացնում է, թե ինքը կողմ է մանկատների բռնաթափմանը և ամեն ինչ անելու երեխաների թիվը հնարավորինս պակասեցնելու համար, պարզվում է իրական կյանքում իբրև լավագույն լուծում սոցիալապես ծանր կացության մեջ հայտնված ծնողներին խորհուրդ է տալիս երեխաներին տեղավորել մանկատներում։
ինքը ինձ ընդամենը ասեց, չես կարում երեխային պահես տար մանկատուն։ Իսկ ինքը այսօր դրությամբ ինչ գործ ունի սոցիալ նախարարությունում աշխատելու։ Եթե իրանց ասելով իրանք են օգնում մանկատան սաներին, չեն թողում, որ մանկատուն մտնի երեխաներին, ես խի պիտի իմ երեխային տանեմ, ասենք թե 2-3 օրա հացի փող չունեմ, ես իմ երեխուն պիտի տանեմ մանկատուն, հա՞։ Հարց է ցակում. Ինչու կողմ լինելով հանդերձ մանկատների եւ գիշերօթիկ խնամատար հաստատությունների բեռնաթափմանը, պատկան մարմինները փաստացի ոչինչ չեն ձեռնարկում գործընթացը ակտիվացնելու ուղղությամբ։ Պարզվում է, ֆինանսական կորուստներից զատ նրանք մտավախություն ունեն, թե երեխաների թվի աստիճանական կրճատումը օրերից մի օր մանկատները կկանգնեցնի գործունեությունը մասնակի կամ էլ ամբողջությամբ դադարեցնելու անհրաժեշտության առջև։ Ինչ որ մարդկանց սոցիալական հարցերը չի կարելի լուծել երեխաների հաշվին։ Առաջինը, երկրորդը, նույն մարդիկ կարող էին դառնալ խնամատար ծնողներ։ Եթե դու որպես դաստիարա գալիս ես մանկատանը աշխատում, ես նշանակում է դու քեզ գտնում ես այդ ոլորտում։ Այդտեղ ա քո գոչումը, հա։ Նույն բանը կարող ես անել սեփական տանը, իսկ մի երեխա կարող ես պահել տանը եւ վճարվել դրա համար։ Այսինքն պետք է չափել ուղակի ինչ են կորցնում եւ ինչ են շահում։ Մենք կորցնում ենք հավանաբար, չգիտեմ, ինչ որ թվով մարդիկ գուցե եւ աշխատանքը կորցնում են, բայց մենք շահում ենք երեխայի եւ դա պետք է լինի առաջնահերթ։ Ակնհայտ է, որ իրավիճակը չի փոխվի, քանի դեռ երեխայի շահերը մեր երկրում չեն դիտվում որպես գերակա։ Ակնհայտ է նաև այն, որ երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում ստեղծված բարձիթողի վիճակը կարիք ունի լուրջ եւ անհապաղ գործողությունների, կոնկրետ քայլերի, որոնք կգան փոխելու համար ներկայիս խաղի կանոնները։ Օրինակ, որ կանոնն է պետք փոխել։ Ծնողը բերում է երեխային մանկատուն, այսօր, այսու հետ։ Մենք որպես պետություն պիտի ասենք, գիտես ինչ, բարեկամս, ես կարող եմ քեզ օգնել այս չափով 1 տարի, ինչ որ մի բան կարող եմ քեզ համար անել, փորձեմ քեզ համար աշխատանք գտնել, փորձեմ քո կացարանի հարցը լուծել եւ այլն։ Այս առաջարկները պիտի անի ծնողին, չի անում։ Քանի որ այդ առաջարկները չկան, երեխային վերցնում է մանկատուն։ Այնուամենայնիվ, եթե նույնիսկ ինքը ոչինչ չի առաջարկում, պայման պիտի դնի։ Մենք քեզ կսպասենք 1 տարի, 2 տարի։ Եկար, լավ, եթե չեկար, մեխանիկորեն երեխան դառնում է որթեգրության տեկնացու։ Դու այլևս որևէ իրավունք ես երեխայի հանդեպ չունես։ Թե չէ ինչ է ստացվում։ Պետությունը վերցնում է խնամքը, իրավունքը մնում է ծնողի ձեռքին։ Այսպես չեն խաղում։ Դաժան է սակայն փաստ։ Մանկատան երեխան այսօր պաշտպանված չէ։ Նրան կարող են տալ արտերկրից ժամանակացին եւ երբեւե չհետաքրքրվել նրա հետագա ճակատագրով։ Երեխային կարող են դաժանցեցի ենթարկել եւ այդքանով հանդերձ մնալ անպատիժ։ Ժամանակն է ստապվելու եւ պաշտպան կանգնելու մեր երեխաներին։